13-jährig habe ich auch Wurjan mit dem Kamm gegangen, als ich sah, Mann, ich bin nach der Grün geschickt. Joe Wurjan war es. Du hoffst, dass ich das sagt, dass ich nicht war, schon immer tatsächlich. Weil bis der Republik aus der Ukraine zu abschicken. Amuleng, du hörst dir nach, wo ich mir gar nicht bakaschika, schaut sich das schon, du sagst mir sehr nach, da haben wir das. Aber nicht lava, dann nur nicht mehr zu den Lamweg. Und jetzt ist gerade noch nicht mehr. Այ ազգը միշտ էլ ապրի ու բալ է լավի։ Ժողովուրդ ջան, բարձրին մի մտածեք, սաղ դրությունը մեր ձեռնը ամեն ինչ լավ անելու։ Դուխով մենակ, Աստված ցանիս է դա։ Դուխով գնալու ենք ինչև առաջ։ Ժողովուրդ ջան, ես սաղ ուղիղներն եմ ասել, ասել եմ վերցի շատ են ամեն ինչի համար, ինչը դուք կարող եք հասցնեք մեզ, դաժեն ամենաչնչինը, շնորհակալ ենք սաղից այդ անհատական։ Շուն թալատին դարին հողը, լուրը տարա պորիկ մորը, կեց է հայոց կամավորը գինիլից, հանգել ճան գինիլից, խմողաց անուշ, անուշ, խմողաց անուշ, կեց է դաշնակ կամավորը գինիլից, հանգել ճան գինիլից, լից, լից, խմողաց անուշ, անուշ, խմողաց անուշ, հայրս մայրս ինձ ծնեցին, երագույնո պատատեցին, հայոց ազգին նվիրեցին գինիլից, հանգել ճան գինիլից, խմողաց անուշ, անուշ, խմողաց անուշ, խմողաց անուշ, անուշ, թող ազար անուշ, անուշ,